Cheers, my friends. Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Ես մի կարճ հայտարարություն ունեմ, ուզում դրանից խոսել, նոր հարցերին անցնենք, էլի։ Ուրեմն, երեկվա Նիկոլ Փաշինյանի աջակիցների ցույցի մասնակիցներից մեկը սպառնում էր, որ տներ են գրավելու մարդկանց, և նաև իմ անունն էր տալիս, որ գալու են մեր տունը գրավեն։ Խոսել եմ այն մասին ամսի 10-ից սկսած նոյեմբերի, որ խայտարակ սպառնալիքներ եք ստանում։ Ես շարունակում եմ այդ սպառնալիքները ստանալ, որի մասին հրապարակային ասել եմ նաև։ Նաև իրապահ մարմիններն են տեղեկացված, երեկել զինված ուժերի համազգեստով մարդիկ խոսում էին, որ գալու են մեր տունը գրավեն։ Հաղորդում ենք ներկայացնելու այսօր հանցագործության մասին, բայց նաև հրապարակային ուզում եմ տեղեկացնել, որ այս անիշխանությունը երկրում տիրող, որ չկա ոչ մի կարգու կանոն, չկա ոչ մի զսպող, ով ինչ ուզում ասում ա, ով ուզում սպառնում ա, ով ուզում ծեծում ա, այս խայտառակությանը պետք ա վերջտրվի։ Բնականաբար խորհուրդ չեմ տալի որևէ մեկին գա մեր տան վրա, որովհետև հաստատ սախսալամատ հետ չի գնա, բայց ամեն դեպքում անիմաստ այս լարումը և ասենք երեխաների, ընտանիքի անդամների համար սա լուրջ խնդիր ա, մարդիկ նայում են և ուղղակի սարսափում են մեր հարազատները, եթե ոչ անձամբ ես գոնե, բայց գիտեք, ասենք երեխայի հայր եմ, ասենք մարդը ուզում ա գամ երտունը գրավի խոսքի, զինված ես իմ, ինչ է, ասմա գմտնելու ենք իրանց տները, ասենք ես տները էլ ձերը չի, դավայ դուս եկեք։ Համազգեստով մարդիկ, Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները երեք, ովքեր որ հրապարակում հավաքված էին։ Նոր որ Տիկին Նազանը գովում էր այդ մարդկանց բան, Տիկին Նազանին անվտանգություն են տրամադրել բնականաբար, բայց ասենք ընդդիմադիր ոչ մի գործի չի, ոչ մի անվտանգություն չի տրամադրվել։ Ես ոստիկանապետին ասել եմ դեռևս ամսի 11-ին, որ այլանդակ սպառնալիքներ ենք ստանում զանգերի միջոցով ընդվորում, որ անձը հայտնի է սպառնացողը, որ գալու ենք ձեզ խփենք, գալու ենք ես անենք, են անենք։ Քիչ առաջ տեսա Շուշիից էր խոսակցություն գնում,